Շոումեն պրոդյուսեր Արամ Մելիքյանի ընտանիքը շարունակում է մնալ հանրության ուշադրության կենտրոնում։ Այս ընտանիքը ակտիվ է նաև Instagram-յան հարթակում, որտեղ պատմում է իրենց նոր նախագծերի, ծրագրերի և իհարկե առօրյայի մասին։ Այս ամիսների ընթացքում հաճախ Արամ Մելիքյանը պատմել է այն մասին, որ ընտանիքով Ամերիկայի Միացյալ Նահանգների վիզայի համար դիմել են, սակայն մերժում են ստացել։ Այս անգամ կարծես բախտը ժպտացել է ընտանիքին, Լիլիթը ստացել է մուտքի վիզա, ինչի առիթով Star News-ը շնորհավորում է ընտանիքին։ Արամն իր խոսքում նշել է նաև, որ իրենք մշտական չեն գնում Ամերիկայի Միացյալ Նահանգներ, գնում են տեսնելու իրենց հարազատներին։ Star News-ը ձեզ ներկայացնում է ընտանիքի հոլովակը։ Ուրեմն այս երիտասարդ աղջիկնակը 3 անգամ նրան մերժել են Միացյալ Նահանգների վիզայի համար։ Մեկ անգամ էլ այս գանձուշի հետ են մերժել, ընդամենը 4 օր առաջ մտավ իմ հետ, միշտ առանց ինձ մտել էլի։ Եվ ինչ եք կարծում սիրելիներս, այս անձնագրերի մեջ արդեն Միացյալ Նահանգների 10 տարվա վիզա, 10 տարվա վիզան ամենատ ուրախացի, տիկո, ուրախացի, գնում ենք հոպարի մոտ։ Հա, կստացի, մենք չենք գնում մնանք, մենք որ մնալու ունենք, շուպանեստից բանկանենք, չէ, մենք ստեղ ենք մնում, մենք գնում ենք մեր աղբորը տեսնենք, հոպարին տեսնի, դե մեր գովքս արա, ասատիկ, իրել գովքս արա մի հատ։ Ապրես։ Հավելենք նաև, որ մինչև Տիգրանի ծնունդը Արամ Մելիքյանն ու նրա կինը Լիլիթը հաճախ իրենց սոցիալական էջերում և ինչու ոչ հարցազրույցների ժամանակ պատմում էին իրենց երկու աղջիկների որդեգրման մասին։ Այդ ընթացքում Bravo FM-ը զրուցել է Մելիքյանների ընտանիքի հետ, Արամի և Լիլիթի։ Լրագրողի առաջին հարցն այսպիսինն էր. Ինչպես են սովորաբար սկսվում ձեր առավոտները։ Արամ. Զարթուցիչների նվագախմբով, 3-ին էլ հերթով զնգում է։ Մոտ 25 անգամ ստելիկինն է հնչում։ Լիլիթը պատասխանել էր. Ժամը 6:50-ից դնում է, որ ժամը 7:30-ին արթնանա։ Լիլոյի հետ առավոտյան շուտ արթնանում ենք, նշել էր Արամն ու հավելել. միասին սրճում և զրուցում մինչև բոլորը պատրաստվում են ու գնում դասի։ Անրին պատասխանել է. Ուրարտու ակումբում ֆուտբոլ են պարապում։ Այս ամիս նշվում էր ընտանիքի միջազգային օրը։ Ինչ է այն առաջին հերթին նշանակում ձեզ համար։ Սկզբում պատասխանեց հաղորդավարը. Եկեղեցում ասել եմ տերեմ, ես լուրջ եմ վերաբերվում խոսքիս։ Ընտանիքում ամենակարևորը պատասխանատվությունն ու հոգատարությունն է միմյանց նկատմամբ, ինչն էլ իմ հերթին անում եմ։ Լինում են դեպքեր, երբ Լիլոն է տեր, իսկ ես հնազանդ եմ դառնում։ Տերերը երբեմն փոխվում են։ Լիլիթը պատասխանել է. Այդ երբ է լինում։ Մեկ-մեկ, ծիծաղով պատասխանել էր Արամ Մելիքյանը։ Լիլիթը շարունակել էր. Ինձ համար էլ ընտանիքը ջերմ տեղ է, ուր ուզում ես միշտ վերադառնալ։ Ընտանիքում կարևոր են մթնոլորտը, հոգատարությունը, վստահությունն ու իհարկե սերը։ Արամ, վերջերս տարեդարձս էր, ու միասին գնացել էինք Դիլիջանում նշելու։ Բոլորով ինձ նվեր էին արել, այդ ընթացքում վայելել ենք Անրիի անսպառ էներգիան, մեզ լիովին քամել է։ Իրականում ամեն ինչ շատ լավ է անցել, նշել էր նա։ Ձեր ընտանիքում վերջերս համալրում է եղել, աղջիկներ եք որդեգրել։ Ինչ զգացողություն է, երբ ընտանիքն ավելի մեծ է դառնում։ Հարցին սկզբում պատասխանեց Արամը. Տան մեջ կիսատաբատով էլ չեմ կարողանում քայլել, շատ հաճելի է։ Առաջ առանց Անրիի չէինք կարողանում, իսկ աղջիկներն ավելի լեցուն են դարձրել մեր կյանքը։ Երբ Ստելան ինձ գրկում է, հայրական այլ զգացողություն է, արդեն սովորել է, որ առանց ասելու էլ պետք է գրկի։ Լիլիթը հավելեց. Ինձ էլ դուր է գալիս, որ երեկոյան հավաքվելիս կամ հաց ուտելիս շատ ենք լինում։ Աղբն է շատացել, միայն դա սրտովս չի, նշել էր Արամը։ Լիլիթը պատասխանել էր. Պատասխանատվությունն է շատացել։ Հիմա Անրիից բացի մտածում եմ նաև Ստելիկի և Էլիզի մասին, բայց դա էլ իր լավ կողմերը ունի։ Իրենց վերջին հարցազրույցի ընթացքում անկեղծացել էին Արամն ու Լիլիթը։ Սիրուն տղան մաման։ Սիրուն տղան մաման։ Սիրուն տղան մաման։
Ay sիրում տղա։ Համով տղա։ Մամայի գանձի։ Մամայի գանձի։ Մամայի գանձի։ Մամայի գանձի։ Հիմա պապան ու մաման, տատիկն ու պապիկը Տիգրանի կփորձեն ծիծաղեցնել, տեսնենք թե ում առաջինը կծիծաղի Տիգրանը։ Ով է սկսում։ Տիգրան։ Մանուշակը։ Ու դեմքիս։ Տիգրան, մեր դեմքիս։ Գանձ։ Հիմա պապիկը։ Հիմա պապիկը։ Դու կանչի կնայի։ Տիգրան։ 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 Աչին։ Տիգրան։ Մեր դեմքիս։ Ստեղ հավասարություն է տատիկ պապիկինը։ Տիգրան արհոտ քաշիտիկ դե հոտ քաշիտիկ Աբրիտ Ելաջյանինք, ասա չեմ սիրե շուխուրը տեր, ասա հլը։ Դիք Հայաստանում ապրենք, Հայաստանից գնանք։ Ասա, մնանք Հայաստանում, չէ։ Իսկ դու դիք ընդհանրապես ինչ ես մտածում, լավ լինելու դար չեմ ես։ Հաստատ, տենց ես մտածում։ Ապրին տրեմ, արմարա, պապայի դոշի վրա։ Ջոն, տեսար Կոսովոն ոնց հայերին կրեց դիք, ջարդեց հայերին։ Նեմը խնդալ է, բա ինչ։ Արա շատ խտալի է, գովնի ջուրը, շատ խտալի է, Չի մամա դու վիզի Ինչ ես մտածում մեր Հայաստանի ֆուտբոլի հավաքականի վերջը ինչ է լինելու։ Իսկ ոբշի ինչ ես մտածում, այն օրը մամայի հետ խոսում էի, ասում եմ, որ մի քուրիկ էլ ունենանք, մաման ոնց որ մի քիչ արդեն հետ է կանգնել։ Դու ինչ կասես։ Քուրիկ ուզում ես։ Իսկ ապերիկ։ Ապերիկ ես ուզում։ Դիք դու որ մեծանաս ինչ ես դառնալու։ Ֆուտբոլիստ, երգիչ, պարող։ Սա ասեմ ինչ ես ուզում, որ հարցից պատասխանը թերի թողնեմ, ոչ մեկը թերի չեմ թողնի։ Հիշում եք, որ ասել էի մի հատ լեսատ լեգենդար տատիկ է գալիս մեր հետ։ Հիմա տատի ես քեզ ասում եմ որոշ երևույթներ դու ասում ես նորմալ է թե նորմալ չէ։ Ասա։ Նորմալ է որ ջայլ աղջիկները կարճուկա են հագնում։ Չէ։ Նորմալ է որ ասենք աղջիկները պիտի ամուսնանան գնան հաց, բայց ճաշապել չգիտեն։ Չէ, նորմալ չի։ Նորմալ է որ ասենք տղեկը չեն թողում որ աղջիկները տեղ գնան իրենց ընկերուները։ Չէ, պետք է թան, բայց չափի մեջ իրար հետ մենակ գնալ չի կարելի։ Այդ մաքուր զուլալ ջուրը հարամել չի կարելի, զուլալ պետք է լինեն մարդիկ։ Հասկացա։ Իսկ նորմալ է որ մարդիկ հիմա որ ինչով վիդեոներ են գցում, տակը մեծ կանայք կոմենտներ են գրում։ Հիմնականում այնպես վատ բան, նեգատիվ բաներ են գրում։ Չէ, ճիշտ չէ, ամեն մարդ իր կյանքով է ապրում, դարը փոխվել է, դարի հետ ենք հայլում։ Տատ ես քո համար սիմպաթիչնի տղա եմ։ Շատ